Maiora Bakfi Bantum Gerutian Mech Hamagorzak Tutan Hamazainagir Storagrel, Apa Petakan Kahnik Dramadrel, Khabor Data Hazutan Pohansmamp, Zoramasin Yuta Technica Kanapa of Mangitsov Ramanatari Teragale, Yerkuazak San Mektvakanin, Ishana Sarum Geri Enkel, Terapohvel Baku, Na Bakfi Banteritz Mekum, Grabur Hamazainagir Storagrel, Hamagorzak Selu Otarekra Hatuzara Tunerihet, Gerutunis Harenik Veladarna Lutseto, Yerkuazak San Mektvakani Dektemberin, Maiora Nashanakele Zoramasi Comunal Shahagorsman Zarautian Pet, Yev Pashtunavarman and Hatskum Hakara Kortine Hans. Պետական գաղտնի հանդիսացող տվյալներ, որպես վարձատրություն ստանալով $20,200 գումար, պետական դավաճանության գործն ուղարկվել է դատարան։ Դատախազությունը պահանջում է Երևանի նախկին քաղաքապետ, այժմ ազգային ժողովի պատգամավոր Տարոն Մարգարյանից և նրա ընտանիքի անդամներից օգուտ Հայաստանի բռնագանձել ապօրինի ծագում ունեցող մի շարք գույքեր ու դրամական միջոցներ։ Այդ ցանկում են նաև Երևանի Ավան վարչական շրջանում գտնվող հայտնի Բաբաջանյան 77.7 հասցեի առանձնատունը։ Երևանի իստին չեն ներկայացել ոչ Տարոն Մարգարյանը, ոչ նրա ընտանիքի անդամներից որևէ մեկը։ Դատախազությունը Տարոն Մարգարյանից և կնոջից Գուհար Սարգսյանից պահանջում է բռնագանձել նաև Ջերմուկում գտնվող առանձնատունը, իսկ անհնարինության դեպքում գույքը միջին շուկայական արժեքը 67.893.000 դրամ գումար։ Գագիկ Ծառուկյանի Արարատ ցեմենտ ընկերությունն Արարատ համայնքին չի վճարել 118 միլիոն դրամ հողի վարձավճարը։ Հետքի փոխանցմամբ Ծառուկյանին պատկանող ընկերությունը վարձակալած հողերի համար 6 տարի վարձ չի վճարել։ Ծառուկյանը նաև կադաստրում չհաշվարված շինություններ ունի, որի համար նույնպես գույքահարկ չի վճարել համայնքին։ Հայտնի չէ, թե ինչ է անելու համայնքը չվճարված գումարները գանձելու համար։ Օրենքով գող Արսեն Մկրտչյանը, որը առավել հայտնի է Արսեն Երևանսկի մականունով, մարտի 3-ին հրավիրվել է քնչական կոմիտե հարցաքննության։ Նրա փաստաբան Հովսեփ Սարգսյանը Նյուզ.AM-ին չի հայտնել, թե ինչ քրեական գործով է Երևանսկին հրավիրվել հարցաքննության։ Նշենք, որ Արսեն Երևանսկին անցնում է մի քանի քրեական գործերով, որոնք վերաբերում են քրեական ենթամշակույթ կրող խմբավորում ստեղծելու կամ ղեկավարելու մեջ։ Ազատ Գյուղի զինվորական կացարանում բռնկված հրդեհից այրվածքներ ստացած կապիտան Եղիշե Հակոբյանը այրվածքաբանության ազգային կենտրոնից տեղափոխվել է զինվորական հոսպիտալ։ 15 զինվորի կյանք խլած հրդեհի գործով կապիտանը մեղադրյալի կարգավիճակ ունի, նա իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ Նախորդային արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում ժամը 21:10-ի սահմաններում Պարեկները Աճարյան փողոցի Տիֆ 20 հասցեի մոտից Porsche մակնիշի ավտոմեքենայով ոստիկանության Ավանի բաժանմունք են տեղափոխել Երևանի մի բնակչի։ Վարորդը կասկածվում է նշված ավտոմեքենայի սրահում վիճաբանության ժամանակ ուղևորի մարմնի տարբեր մասերին հարվածներ հասցնելու մեջ։ Վարորդը եղել է 27-ամյա Մուրադ Կարապետյանը, իսկ տուժած քաղաքացին Երևանի 23-ամյա բնակիչ։ Կարապետյանը ներկայացրել է, որ ինքն աշխատում է Երևանի քաղաքապետարանի վերահսկողության վարչության գլխավոր մասնագետ, իսկ տուժած քաղաքացին հայտնել է, որ ինքը Երևանում գործող ընկերություններից մեկի վաճառքի մենեջեր է։ Ոստիկանության Վաղարշապատի բաժնի օպերատիվ բաժնի տեսուչները պարզել են 70-ամյա մի կնոջ շահագործելու դեպք։ Առավոտի տեղեկություններով անձը ոստիկանությանը հաղորդում է տվել այն մասին, որ իր 35-ամյա և 46-ամյա ծանոթները խաբեությամբ իրենից հափշտակել են Երևանի իր բնակարանը։ Անվանափոխելուց հետո այն վերավաճառել են և օգտվելով 70-ամյա կնոջ անօգնական վիճակից վերցրել են նրա անձնագիրը ու պահել իրենց մոտ։ Սրանից բացի 2.5 տարեց կնոջն ամենամիս ուղեկցել են տարբեր բանկեր։ Կինը ստացել է ամսական թոշակը, որը հարկադրանքով տվել է նրանց։ Վերջիններս խաբեությամբ տիրացել են կնոջ եղբոր կողմից ուղարկված գումարներին, խոստանալով սննդամթերքով ապահովել, սակայն օրերով ոչինչ չեն մատակարարել ու մշտապես պահել են կախվածության մեջ, իրավապաները ձերբակալել են երկու անձանց։ Մարտի 2-ին նոյեմբերյան բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ գանգուղեղային տրավմա, գլխի սալջարդ և պատրված բերք ախտորոշման բուժօգնության է տեղափոխվել Կողբ գյուղի 94-ամյա մի բնակիչ։ Տարեց կնոջ հարևանուհին ոստիկաններին հայտնել էր, որ նրան տեսել էր հյուրասենյակի հատակին ընկած։ Ոստիկանները պարզել էին 94-ամյա կնոջը մարմնական վնասվածքներ պատճառողի ինքնությունը։ Կողբ բնակավայրի 21-ամյա բնակիչը հայտնաբերվել ու ձերբակալվել էր։ Այսօր կեսգիշերն անց հաղորդում է ստացվել, որ ծեցի ենթարկված 94-ամյա կինը մահացել է։ Քրեական վարույթը շարունակվում է։ Շիրակի մարզի Պարեկները մարտի 5-ին Երևան-Գյումրի Բավրա ավտոճանապարհի 159-րդ կիլոմետր հատվածում կանգնեցրել են Մերսեդես ամենագնացը, վարորդին հայտնել, որ դիմապակու մկությունը պետք է ստուգվի հատուկ սարքով։ Դիմապակու լուսաթափանցելիությունը կազմել է 71% ու կրտսեր Պարեկը վարորդին հայտնել է, որ պետք է վարչական արձանագրություն կազմի։ Դրանից հետո վարորդը ներկայացրել է իր անվամբ վրացական անձնագիրը, միջից անել 5000 դրամ ու առաջարկել է, որ այն Պարեկը վերցնի, փոխարենը վարչական արձանագրություն չկազմի։ Պարեկը կաշառք տալու կասկածանքով ձերբակալել է վարորդին ու տեղափոխել Աշոցկի բաժին։ Մերսեդեսի վարորդը Վրաստանի 24-ամյա քաղաքացի Վարազդատն է։ Նյութերն ուղարկվել են քրեական գործ հարուցելու։ Այսօր ժամը 8:35-ին ահազանգ է ստացվել, որ Երևանի Մոնթե Մելքոնյանի պողոտայում վթար է եղել։ Կառավարությունից հայտնել են, որ ծառայողական ավտոբուսը տեղափոխում էր կառավարության աշխատակիցներին, կամ տուժածներ, նրանք այս պահին բուժօգնություն են ստանում։ Վթարի հետևանքով 13 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Երևանի տարբեր հիվանդանոցներ։
Մարտի 3-ին Գավառի բաժնում բնակարանային գողության վերաբերյալ օպերատիվ տեղեկություններ էին ստացվել։ Գավառի ոստիկանները դրանք իրացրին Գեղարքունիքի մարզային վարչության գործընկերների հետ։ Արդյունքում նույն օրը ժամը 10:30-ին բնակարանային գողություն կատարելու կասկածանքով Գավառ քաղաքի Սայդյան փողոցում ձերբակալվել և բաժինը տեղափոխվել 42-ամյա մի տղամարդ։ Ըստ տեղեկությունների, նա 2022 թվականի սեպտեմբերին մի քանի անգամ պատուհանը բացել ու մտել էր Սայդյան փողոցի տներից մեկն ու գողացել լվացքի մեքենա, աթոռներ, ջահ և կենցաղային տարբեր իրեր։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների շնորհիվ պարզվել է, որ ձերբակալվածը գողություն է արել նաև Սայդյան փողոցի մեկ այլ առանձնատնից։ Դեպքերի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Մարտի 4-ի երեկոյան ոստիկանություն զանգած կինը հայտնել էր, որ մայրաքաղաքի Խանջյան փողոցում դանակարված տղամարդ կա։ Ռոպեների տարբերությամբ մեկ այլ քաղաքացի էլ 911 ծառայություն էր զանգել ու հայտնել, որ Խանջյան փողոցում գործող հյուրանոցներից մեկի դիմաց վիճաբանություն է, մասնակիցներից մեկը դանակահարված է ու արնահոսում է։ Չուշացավ նաև առաջին համալսարանական հիվանդանոցից ոստիկանություն ստացված հաղորդումը՝ կտրած ծակած վերքերով բուժօգնության էր տեղափոխվել մի տղամարդ։ Կենտրոնական բաժնից օպերատիվ խմբեր մեկնեցին Խանջյան փողոց բուժհաստատություն։ Դեպքի վայր եկան նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները և նախաքննական մարմնի ծառայողներ, փորձագիտական խմբեր և այլ իրավապահ կառույցների ներկայացուցիչներ։ Կենտրոնական բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումներով պարզվեց հետևյալը. ժամը 20-ի սահմաններում բուժօգնության դիմաց 29-ամյա տղամարդը և 20-ամյա մի երևանցի Խանջյան փողոցում վիճել էին։ Միջադեպի ընթացքում 20-ամյա երիտասարդը դանակով բազմաթիվ հարվածներ էր հասցրել հիվանդանոց տեղափոխված տղամարդուն։ Հոսպիտալացվելուց ժամեր անց նա գիտակցության չգալով մահացել էր։ Դեպքից ժամեր անց մարտի լույս 5-ի գիշերը ոստիկանության ծառայողները 20-ամյա երիտասարդին հայտնաբերեցին մայրաքաղաքի Կոմիտասի փողոտայում և ձերբակալեցին։ Հայտնաբերվել է դանակ, որը նախնական տվյալներով հանցագործության գործիքն է։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Օրերս Բարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի ոստիկաններն ապօրինի թմրաշրջանառության երկու դեպք են բացահայտել։ Մասնավորապես մարտի 2-ի երեկոյան նրանք Գյումրու Աբովյան փողոցում ձերբակալել են 37-ամյա մի տղամարդու։ Գյումրեցու մոտ մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգված ու կաթուցիչ ներկային։ Ժամեր անց այս դեպքում Գյումրիի Խրիմյան հայրիկի փողոցում նրանք ձերբակալել են 35-ամյա մի տղամարդու։ Գյումրու բնակչի խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգված։ Երկու դեպքով էլ հանգամանքները նախաքննության պարզվում են։ Փետրվարի 27-ից մարտի 6-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի Պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5072 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 148 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենավարող 163 առանց վարորդական իրավունքի վկայականի 277 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 107 գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 2, չամրակապված վարելու 113, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 231, հետիոտնի ոչ սահմանված վայրովացնելու 587 իրավախախտում, 260 մեքենա շահագործվել առանց ապապայմանագրի, 533-ը տեխնիկական զնություն չանցած, 107-ը թաղանթապատված դիմապակիով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 81 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի Պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 6213 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 267 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենավարող 101 առանց վարորդական իրավունքի վկայականի 431 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 54, չամրակապված վարելու 677, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 134 իրավախախտում, 345 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 1615-ը տեխնիկական զմնություն չանցած, 74-ը թաղանթապատված դիմապակիով, բացի այդ տարբեր կասկածանքով ձերբակալվելու բաժիններ են տարվել 35 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները փետրվարի 27-ից մարտի 6-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 1060 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 24 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ 18 վարորդ, 18 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 6-ը թաղանթապատված դիմապակիով, 54-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։
Ոստիկանության ստորաբաժանումները մեկ օրում բացահայտել են հանցագործության 81 դեպք։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, թմրամիջոցի հայտնաբերման 17, խարդախության 11, մարմնական վնասվածք պատճառելու և անձնական ունեցվածքի գողության 8-ական, հոգեկան ներգործության 5, ֆիզիկական ներգործության 4, մարդու առևանգման, խուլիգանության, զենք-զինամթերքի արգրավման և ինքնասպանության հասցնելու 2-ական, սպանության փորձի, կողոպուտի, բնակարանային գողության այլ հանցագործությունների 1-ական դեպք է բացահայտվել։ Հայտնաբերվել է 2 հետախուզվող կամավոր ներկայացել 5-ը։ Անցած մեկ օրում արձանագրվել է 10 պատահար, 13 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։